Gyurgyan Cascat. Tsankatsats hamematutsum mer oktin e. Հարգելի գործընկերներ, ես ստիպված եմ մի փոքր պատմական էքսկուրս ներկայացնել 21 թվականից, քանի որ թվում է, թե մեր ընդդիմադիր գործընկերը հիշողությունը թարմացնելու կարիք ունի, երբ որ նենգափոխում է իրադարձությունները եւ մեղադրանքը ճիշտ սլակներ ուղղելու փոխարեն ամեն ինչում մեղադրում է ԵՄ-ին։ Նախ հիշեցնեմ, որ մայիս 2021 թվականի մայիսին, եւ որ Հայաստան առաջին անգամ սուվերեն տարածքը ենթարկվեց լայնամասշտաբ հարձակման, Հայաստանը դիմեց իր գործընկերներից Ռուսաստանին, հայ-ռուսական դաշնակցային ռազմական հարաբերությունների շրջանակներում, ինչպես նաեւ ՀԱՊԿ-ին։ Դիմեցինք 1, դիմեցինք 2, երթ օկուպացիա կրկին դիմում ենք։ Իհարկե մեզ վստահեցնում էին, որ դիմացով սխալ ժամկետով եւ այլն, բայց արի ուտես մեր գործընկերները և մասնարապես ՀԱՊԿ-ը նկարագրեց մեր սահմանը որպես ոչ հստակ, լողացող, չարձանագրված և միայն եվրոպական միության գործընկերներն է պարզվում է, որ հստակ արձանագրեցին, որ Հայաստանի Հանրապետությունն ունի սահման և դրանք պաշտպանելու աջակցություն ունեն, և միայն եվրոպական միության դիտորդական քաղաքացիական առաքելությունից հետո է, որ Հայաստանի Հանրապետության Ադրբեջան սահմանը քիչ թե շատ հանգիստ է, այն կարող ենք արձանագրել, որ նման լայնամասշտաբ հարձակումներ տեղի չեն ունեցել։ Այն համաձայնագիրը, որ մենք այսօր քննարկում ենք, դա իրավական հիմքերի մասին է, ինչպես ճիշտ նշեցին իմ գործընկերները։ Դիտորդական առաքելության քաղաքական որոշումը կայացվել է ԵՄ խորհրդի և Հայաստանի Հանրապետության իշխանությունների համաձայնությամբ, և հենց համաձայնագրի տեքստում էլ, որոշման տեքստում է, որը չգիտեմ ինչի, պան Վարդանյանն ասում է, որ անհայտ է, չենք տեսել, մենք տեսել ենք, իդեպ օնլայն տեղադրված է, հարցանց տեղադրված է, և այս որոշմանն էլ կցված է հայերեն թարգմանությունը, եթե լեզվի դժվարություն լինի, շատ հստակ արձանագրում է այն դեպքերը, և դեպքերի, ուրեմն ավարտում եմ, դեպքերի հերթականությունը, որի արդյունքում Հայաստանը որոշում է կայացրել Պրահայում դիմել Եվրոպական Միությանը նման դիտորդական առաքելություն կանելու կապակցությամբ, ինչի համար հերթական անգամ իշխող խմբակցությունը շնորհակալություն է հայտնում Եվրոպական Միությանը։